հարգելի հայրենակիցներ, ինչպես նշվեց, Ազգային ժողովի Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունները որպես համաձայնեցված միասնական թեկնածու ներկայացրել են Թադևոս Էջիկի Ավետիսյան թեկնածությունը մրցակցության եւ սպառողների շահերի պաշտպանության հանձնաժողովի անդամի 5 տարվա պաշտոնավարման ժամկետի համար։ Պարոն Ավետիսյանի կենսագրականը ներկայացնեմ։ Պարոն Ավետիսյանը 50 տարեկան է, ավարտել է Երևանի համար 88 միջնակարգ դպրոցը գերազանցությամբ, ավարտել է Երևանի ժողովրդական տնտեսագիտական ինստիտուտը ընդհանուր տնտեսագիտության ֆակուլտետը համաշխարհային էկոնոմիկա մասնագիտությամբ, կրկին գերազանցությամբ։ 99-2002 թվականին ավարտել է Երևանի պետական տնտեսագիտական ինստիտուտի տնտեսագիտության տեսություն մասնագիտությամբ ասպիրանտուրան առկա ուսուցմամբ, 2022 թվականին պաշտպանել է տնտեսագիտության թեկնածուի գիտական թեզը, ստացել է տնտեսագիտության թեկնածուի գիտական աստիճան, հարկային համակարգի ազդեցությունը օտարերկրյա ներդրումների ներգրավման գործընթացների վրա թեմայով։ 2009-2012 թվականներին պարոն Ավետիսյանը ստացել է նաև իրավագիտության մասնագիտությամբ կրթություն, մագիստրոսի աստիճան, այսինքն պարոն Ավետիսյանը տնտեսագիտության թեկնածու է եւ իրավաբան։ 2014 թվականից նաև դոցենտ տնտեսագիտության մասնագիտությամբ։ Շուրջ 3 տասնյակ գիտական հոդվածների, գիտական, ուսումնական, մեթոդական եւ հետազոտական աշխատանքների հեղինակ կամ համահեղինակ է։ Պարոն Ավետիսյանը իր աշխատանքային գործունեությունը սկսել է 1999 թվականից նախ որպես դասախոսական աշխատանք իրականացնելով Պետական տնտեսագիտական ինստիտուտի միջազգային տնտեսական հարաբերությունների ամբիոնում, իսկ 25 թվականի սեպտեմբերից նաև ֆինանսական շուկաների և ինստիտուտների ամբիոնում, դասավանդում է միջազգային ֆինանսներ, միջազգային ֆինանսատնտեսական հարաբերություններ, միջազգային տնտեսագիտություն 1 և միջազգային տնտեսագիտություն 2 մակարդակները, արժութային շուկաներ և արժութային քաղաքականության դասընթացները։ 2003-2006 թվականներին Թադևոս Ավետիսյանը աշխատել է նախագահի աշխատակազմում, հակակոռուպցիոն մոնիտորինգի հանձնաժողովի նախագահի օգնականի պաշտոնում և որպես փորձագետ մասնակցել է թե առողջապահության, սոցիալական պաշտպանության և կրթության ոլորտներում կոռուպցիոն ռիսկերի ուսումնասիրության աշխատանքներին, և թե նաև հակակոռուպցիոն ռազմավարության և դրա իրականացման միջոցառումների ծրագրի մշակման և դրա իրականացման մոնիտորինգի աշխատանքներին, բազմաթիվ իրավական ակտերի նախագծերի մշակման հեղինակ է։ 2006-2008 թվականներից, 2006 թվականից մինչև 2018 թվականը պարոն Ավետիսյանը աշխատել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում, սկսելով իր աշխատանքը բաժնի պետից և բարձրանալով մինչև նախարարի տեղակալ պաշտոնը։ Զբաղվածության բաժնի պետ է եղել, մշակել է ու մասնակցել է, ղեկավարել է զբաղվածության պետական քաղաքականության ոլորտի կարգավորման ողջ իրավական բազան, նաև ռազմավարությունը զբաղվածության ոլորտի 2013-18 թվականներին միջոցառումների ծրագրի հեղինակն է, ղեկավարել է հանրային ծառայության ոլորտում վարձատրության միասնական համակարգի ներդրման, որը նաև այսօր էլ գործում է, իհարկե առանձին աղճատումներով, ինչպես նաև աշխատանքային օրենսդրության բարեփոխումների նպատակով ստեղծված մասնագիտական աշխատանքային խմբեր է ղեկավարել, որոնք մշակել են օրենսդրական փոփոխությունների մեծածավալ փաթեթներ։ 2019-23 թվականներին որպես Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան ՊՈԱԿ-ի Ամբերդ հետազոտական կենտրոնի փորձագետ ակտիվ մասնակցություն է ունեցել Լոռու, Տավուշի և Շիրակի մարզերի սոցիալ-տնտեսական զարգացման մոդելի մշակման, ինչպես նաև աշխատաշուկայի վերլուծության և զբաղվածության պետական կարգավորման ծրագրային լուծումներին, երիտասարդների աշխատանքային միգրացիայի ազդեցության և կանխարգելման հնարավորությունների, համայնքների ժողովրդագրական իրավիճակի փոփոխության գործընթացներում և այլ հետազոտական աշխատանքներում։ 2018-2021 թվականներին պարոն Ավետիսյանը Հրայր Մարուխյան հիմնադրամի փորձագետ է աշխատել, ակտիվ մասնակցություն ունենալով պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգի հիմնախնդիրների բացահայտմանը, վերլուծությանը, մենաշնորհերի դեմ պայքարի մեխանիզմների կատարելագործման, վառելիքային շուկայի առկա հիմնախնդիրների բացահայտման և հնարավոր լուծման ուղիների, մանրածախ առևտրի ոլորտում համակենտրոնացման միտումների, Հայաստանում աշխատանքային իրավունքների պաշտպանության ոլորտում խնդիրների բացահայտմանը, Եվրասիական տնտեսական միության և Իրանի Իսլամական Հանրապետության միջև ազատ առևտրի գոտու ստեղծման հնարավորությունների վերլուծության հեղինակ է, ԵԱՏՄ ազատ առևտրի համաձայնագրերի և ներքին շուկայի պաշտպանության վերաբերյալ հետազոտական աշխատանքների հեղինակ։ 2021 թվականի օգոստոսի 2-ից մինչ օրս Ազգային ժողովի պատգամավոր է Հայաստան խմբակցությունում։ 2021 թվականի օգոստոսից մինչև 2022 թվականի հունիսը աշխատանքի և սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալն է եղել, 23 թվականից մինչ օրս տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ է։ Պարոն Ավետիսյանը այս ընթացքում նաև ինքնակրթությամբ և վերապատրաստումների հսկայական փորձով է հայտնի՝ 2006, 7, 8, 9, 13, 10, 23 թվականներին ակտիվորեն մասնակցել է միջազգային առևտրի խթանման խնդիրներին, ընդառաջ երիտասարդության զբաղվածությանը, երիտասարդների զբաղվածության խթանման առաջնահերթություններին, աշխատանքի միջազգային կազմակերպության կողմից կազմակերպված ուսումնական բոլոր դասընթացներին, աշխատանքի միգրացիայի քաղաքականություններին, ԵՀԿ անդամ երկրներում, ԺՄԻԳ-ի Վարշավայի գրասենյակում, 2010, 13, 16 թվականներին նաև քաղաքացիական ծառայության վերապատրաստումներն է անցել, Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի կազմակերպած միջազգային տնտեսական հարաբերություններ թեմայով մասնագիտական վերապատրաստումներ։ Պարոն Ավետիսյանը ունի նաև հանրային ծառայության մեջ փորձի հետ միասին նաև պարգևատրումներ, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության մեդալով է պարգևատրվել և վարչապետի հուշամեդալով։ Պարոն Ավետիսյանը ամուսնացած է, առայժմ երկու զավակ ունի։ Այսքանը, սիրով կպատասխանեմ հարցերին։